Զիս շրջապատող ընկերները կպատրաստվեին մահվան։ Անոնց մտահոգությունը միայն մեկ բան էր. Իրենց կյանքը սուղ քնով ձախել և մերնիլ երկրի հողին դրա։ Իսկ եթե կարողանան տեսնել Վանածովը, Սասունի անդյոքը, ատկի հետո ինչ կուզե թող լինի։ Անոնք գիտեին, որ իրենց մահով չէ, որ պիտի կործանեին թուրք և ռուս ռեժիմները, բայց կհավատային, թե իրենց ցիագներուն վրայով է, որ հայ քերի ժողովուրդը ստրգութենե պիտի անցներ ազատության։ Թեև ճակատագրով ամենեն բախտավորը, սակայն իր հեղափոխական կյանքի փեղուն գործունեությամբ և քերակույն անձնազոհության իր օրինակով նվիրյալներու այս սերունդի արժանավոր ներկայացիչներեն մեկն է Ռուբենը։ Ծնածը ախալկալակ, ուսումը ստացած է Էջմիածնի Քևորքյան ջեմարանի մեջ, ապա Մոսկվայի Լազարյան վարժարանը։ Երիտասարդ տարիքեն կմտնի հեղափոխական շարժումի մեջ։ 1903-4 գարս է, ուր կթրձվի դեղույն հեղափոխական հնոցի մեջ։ 1905-ին գանցնի Վան։ Ադեմը կգործի Լեռնաբարի շրջանի մեջ, Վանա իշխանին հետ գործելագերբային դարակարծություններ ունենալով, 1906-ին գանցնի Սասուն, օգնելու Չավուշին։ Այս վերջինին հետ կստանցնի հեղափոխական գործի ղեկավարությունը մինչև Օսմանյան սահմանադրության հրճագումը։ 1909-ին կմասնակցի Վանա 5-րդ ընդհանուր ժողովին, որ մեի հետ գերտա Ժնև ուսումը շարնակելու։ 1913-ին կվերադառնա Մուշ և 1915-ին գրգին կբարձրանա Սասուն, հոն մնացած ֆեդայիներուն հետ վարելով ամիսներ դևող հերոսամարտմը թուրք կաննավոր բանակին թեմ։ Ապա խումբը ֆեդայիներու հետ կհաջողի անցնիլ Գովգաս։ 1917-18 անդամ է Հայոց ազգային խորհրդին, ապա Հայաստանի խորհրդարանին։ 1919-ին Երևանի մեջ տեղի ունեցած հայ հեղափոխական դաշնակցության 9-րդ ընդհանուր ժողովին կընտրվի բյուրոյի անդամ։ Համո Օհանչանյանի բյուրո կառավարության մեջ կստանցնե զինվորական նախարարի պաշտոն։ Խորհրդայնացումեն ետք գանցնի Զանգեզուր, ապա Բարսկաստան և արտասահման։ Կմահանա Ֆրանսիայի մեջ 1952-ին։